Երբ դեռ իմ անունը այդքան էլ հայտնի չէր մարդկանց, ես մասնակցում էի մի հարսանեկան արարողության, որտեղ ելույթ էր ունենում իմ ամենասիրելի արտիստներից մեկը։ Երբ ես նստած հիացած լսում էի նրա կատարումը, ինձ մոտեցան եւ խնդրեցին, որ ես բեմ բարձրանամ եւ երգեմ նրա հետ այն երգը, որը նա այդ պահին կատարում էր։ Ես նրան տեսել էի միմիայն հեռուստացույցով եւ ինձ համար այդ տարիներին երազանք էր իսկապես նրան տեսնել իրականում ու պատկերացնում եք նաև երգել հետը։ Մի խոսքով, տեղիցս վեր թռա, ուրախ-ուրախ վազեցի դեպի բեմ, իմ դիմաց դուրս եկավ նրա պրոդյուսերը եւ ինձ թույլ չտվեց, որ բեմ բարձրանամ։ Ասեց, որ դուք իրավունք չունեք իմ արտիստի հետ երգեք։ Բայց հետո հասկացա, որ ճիշտ էր ասում։ Հա, այդ ժամանակ ես չունեի այդ իրավունքը։ Եվ սկսեցի օր ու գիշեր աշխատել, որ վաստակեմ այդ իրավունքը։ Եվ տարիներ հետո իմ ժողովուրդը, այսինքն դուք, ինձ տվեցիք իրավունք, որ ոչ թե մեկ անգամ, մեկ բեմում, այլ հարյուրավոր բեմերում միասին երգենք։ Ռազմիկ Ուզում եմ, որ ամեն ինչ քո կյանքում լավ լինի։